Բարև։ Ձեզ ողջունեմ մեր սիրելի Տիրոջ Հիսուս Քրիստոսի անունով։ Այսօր պիտի տեսնենք, թե ինչ են բարի գործերը, ինչ կնշանակե բարի գործ, և պիտի տեսնենք, թե ինչ կնշանակե մեր բարի գործերով արդարանալ։ Մեր բարի գործերով արդարանալ։ Անցյալ անգամ տեսանք, թե երբ Աստուծո օրենքը կամ պարզապես օրենքը գսենք, Խոսքը Աստվածաշունչի բոլոր պատվիրաններուն մասին է, ըլլա հին գդագարանին մեջ, ըլլա նոր գդագարանին մեջ։ Ամեն անգամ, որ Աստվածաշունչին մեջ որևէ տեղ պատվիրան կամ հրահանգ կգարտանք, ադիգա Աստուծո օրենքն է։ Ամբողջ Աստվածաշունչին մեջ գրված բոլոր պատվիրանները կգազմեն Աստուծո օրենքը։ Օրինակ, Տեր Հիսուս բացատրեց, թե երբ գնոջ մնայիս քու սիրդիդ մեջ անոր ցանգալով, արդեն անոր հետ քու սիրդիդ մեջ շնություն նրած կլաս։ Հոս Տեր Հիսուս մեզի նոր օրենք մը չեր դար, այլ կմեկնաբաներ օրենքի դասը պատվիրաններեն շնություն մի ըներ պատվիրանը։ Այս է իմաստը շնություն մի ըներ պատվիրանին։ Շնություն մի ըներ պատվիրանը բարձրապես արդակին արարքը չի նշանակեր, այլ նաև կնշանակե սիրդին մեջ գործված շնությունը։ Սիրդին մեջ գործված շնությունը։ Օրինաբար հրեաները այս պատվիրանը մեկնաբանեցին և ասին, թե ասիգա շնության արդակին արարքին մասին է բարձրապես։ Հիսուս ասավ, թե ոչ, այս պատվիրանը բարձրապես շնության արդակին արարքին մասին չէ, այլ նաև սիրդին մեջ գործված արարքին կամ շնության մասին։ Սիրդին մեջ գործված չար ցանկությունն ալ մեղք է կամ չար գործ է, և ոչ միայն արդակին արարքը։ Նկատե, որ երբ կխոսինք սիրդի ցանկության մասին, կգործածենք սիրդի շնություն գործել բայը, գործել, որովհետև իսկապես սիրդին մեջ եղած շնությունն ալ մեր գործն է, գործ է։ Հիսուս նաև բացատրեց, թե մի սպաններ պատվիրանն ալ պարզապես արդակին արարքին մասին չէ, այլ նաև մարդոց հանդեպ ադելությունը ինքնին սպանություն է։ Սիրդիդ մեջ սպանություն կգործես։ Նմանապես բոլոր պատվիրանները պարզապես արդակին գործերուն մասին չեն, այլ նաև սիրդի գործերուն մասին։ Հիսուս բացատրեց ու ասավ, որովհետև սիրդեն գլեն չար մտածումներ, սպանություններ, շնություններ, բորնգություններ, գողություններ, սուտ վկայություններ ու հայհոյություններ, ասոնք են, որ կբղձեն մարդը։ Մատթեոս 15:19-20։ Մենք արդակին արարքով մեղք գործելը առաջ, մեր սիրդերուն մեջ մեղքը գործենք։ Երբ կխոսինք մեր գործերուն մասին, մեր գործերը, խոսքը պարզապես արդակին ցևով երևցող արարքներուն մասին չէ, այլ նաև և ամենեն առաջ սիրդի արարքներուն մասին։ Միայն արդակինը շտկելը գեղձավորություն է։ Օրենքը և մեղքը պարզապես արդակին արարքներու հարցեր չեն, այլ ամենեն առաջ սիրդի հարցեր են։ Դավիթ Սաղմոս 51:6-ին մեջ Սուրբ Հոգեով գրեց. «Ահա թուն ճշմարտութենե գախորժիս ներքին մարդուն մեջ»։ Ճշմարտութենե գախորժիս ներքին մարդուն մեջ, և ձաձուկ դեղը իմաստությունը պիտի կիցնես ինձի։ Գտեսնես ինչ կսես Սաղմոս 2-ին։ Աստված ներքին մարդուն մեջ ճշմարտություն գուզե, իսկական արդարություն գուզե, և ոչ արդակին ցևական արդարություն։ Ուրեմն չի պավեր Աստուծո պատվիրանները պարզապես արդակին արարքներով պահել ու կատարել, այլ նաև և ամենեն առաջ պետք է պատվիրանները մեր սիրդերուն մեջ պահենք ու կատարենք։ Աստված սիրդի իրական արդարություն կպահանջի։ Հոս հիշեցնեմ, որ երբ Աստվածաշունչին մեջ սիրդ արդահայտությունը կգարտանք, խոսքը անշուշտ այդ մեր գուրծքին մեջ գտնվող գործարանին կամ մգանին մասին չէ, այլ խոսքը մեր ամբողջ ներաշխարհին մասին է. դիտումներ, միտքեր, նպատակներ, խորհուրդներ, գաղափարներ, ասոնք բոլորը սիրտն են, միտումներ, գամք, զգացումներ, պապակներ, հավատք, գարձիկներ և այլն։ Մեկ խոսքով, ամեն ինչ, որ քու ներաշխարհիդ մեջ կնես, ադոն կալ քու գործերդ են, և ոչ թե միայն արդակին արարքներդ։ Եվ եթե դադաստանի օրը Աստված քու գործերուդ նայելով պիտի հայտարարե, թե անոնք բոլորովին բարի գործեր են, և թե թուն արդար ես, պետք է քու բոլոր գործերը,
ներքին եւ արդակին գործերդ, առանց որևէ բացառության, գադարելաբես մաքուր եւ սուրբ լան, պետք է անոնք գադարելաբես Աստուծո պատվիրաններուն համաձայն գործված լան, միտքերդ, զգացումներդ, նպատակներդ եւ այլն, եւ արդակին գործերդ, պետք է միշտ գադարյալ եւ սուրբ լան, թե ոչ Աստված քեզ արդար պիտի չհայտարարե, Աստված սուտ չի խոսիր, Աստված արդար տադավոր է, եւ Աստված բարձաբես քո արդակին գործերդ պիտի չտադե Դադաստանի օրը, այլ նաև պիտի տադե քո սիրդիդ գաղտնիկները զորս քեզ մեզադ, ոչ ոք գիտե, նույնիսկ այն գաղտնիկները, որոնց դերևս թունալ բնավ չես ընտրատարծած, ամենեն խոր գաղտնիկներդ պիտի քննե Աստված Դադաստանին օրը, եւ զանոնք բոլոր արարածներուն առջև պիտի հայտնե ու անոնց նայելով պիտի հայտարարե, եթե թուն արդար ես թե ոչ։ Բոսարակյալ Սուրբ Հոգիով Դադաստանին մասին գրեց հետևյալը. Այն օրը, երբ Աստված պիտի տադե մարդոց գաղտնիկները, պիտի տադե Հիսուս Քրիստոսի միջոցով, իմ կարոզած ավետարանիս համաձայն, Հռոմայեցիս 2:16. Աստված սիրդը շատ լավ գիտե, գսե, որովհետև Աստուծո առջև ոչ թե օրենքը լսողները արդար են, հապա օրենքը գործադրողները պիտի արդարանան, Հռոմայեցիս 2:13. Սիրդիդ մեջալ բոլոր պատվիրանները գադարելաբես եւ անդադար պետք է գադարես, որպեսզի արդարը լաս, Դադաստանը բոլորովին արդար Դադաստան պիտի ելա, բոլոր ստեղծվածները պիտի գիտնան քո գործերուդ մասին, քո սիրդիդ գաղտնիկներուն մասին, ըլլա արդակին եւ ըլլա ներքին գործերուդ մասին, ըլլա արարքով եւ ըլլա միտքերով ըրած գործերուդ մասին, ըլլա մարդոց առջև եւ ըլլա քո գաղտնի սենյագիդ մեջ ըրած գործերուդ մասին, եւ Աստուծո բոլոր արարածները պիտի վկայեն, թե քեզի հանդեպ Աստուծո Դադաստանը բոլորովին արդար է, ան քեզի պիտի հադուցանե քո գործերուդ համաձայն, եթե սիրդիդ մեջ ըրած գործերուդ կամ արդակին գործերուդ մեջ նույնիսկ մեկ մեղք գտնվի, թուն որպես մեղավոր դատապարտված ես հավիտենական գեհենին, եթե ներքին գործերդ եւ արդակին գործերդ գադարելաբես մաքուր չեն, անոնք բարի գործեր չեն գոչվիր Աստուծո գողմե, այլ անոնց սուրբ գրային անունն է մեղք, եւ մեղք գործողը մեղավոր է եւ ոչ թե արդար կամ սուրբ, եւ մեղավորի դատապարտության կամ բադիժին արժանի է, երբ Աստծո օրենքին հագարակ բան մը գործես, ըլլա արդակին ցևով եւ ըլլա սիրդիդ մեջ, ադիգա մեղք է, արդարություն չէ բնավ, եւ թուն մեղավոր ես եւ ոչ թե արդար կամ սուրբ, եւ մեղավորի դատապարտության կամ բադիժին արժանի ես եւ ոչ թե հավիտենական գյանքին։ Նաեւ մարդոց մեջ այն շատ սխալ գարձիկը գա, թե մեղքը բարձաբես մեր ըրած կամ չըրած չար գործերն են, ըրած կամ չըրած չար գործերը, Աստծո խոսքը գսե, թե բարի գործեր չնելն ալ մեղք է։ Հագոպոս Սուրբ Հոգիով շեշտեց հետևյալը, ուրեմն, ով որ գիտե բարին ընել, բայց չներ, ադիգա մեղք է իրեն համար, Հագոպոս 4:17, այսինքն, եթե որոշ բարիք մը գրնաս ընել, բայց զայն չնես, արդեն ադիգա մեղք է, եւ թուն մեղավոր ես Աստծո առջև, չի պավեր օրինակ սիրդիդ մեջ տշնամիտ չադես, այլ նաև պետք է զինք սիրես ու անոր հանդեպ բարի գործես, սկսելով սիրդիդ մեջ բարի կամեցողությամբ անոր հանդեպ, եթե գրնաս քո տշնամիիդ հանդեպ բարիք մը գործել, սակայն այդ բարիքը չգործես, ադիգա մեղք է, եւ թուն մեղավոր ես Աստծո առջև եւ ոչ թե արդար կամ սուրբ, եւ մեղավորի դատապարտության կամ բադիժին արժանի ես եւ ոչ թե հավիտենական գյանքին։ Նաև պետք չէ մոռնանք շատ կարևոր ճշմարտություն մը, երբ մարդիկ արդակին եւ թերևս նույնիսկ ներքին ցևով իրենց համար գարելի եղած չափով, ուշադիր, իրենց համար գարելի եղած չափով Աստուծո պատվիրաններուն համաձայն գվարվին, անոնք կգարձեն, թե իրենք բարիք կգործեն եւ արդար են, անոնք դպրոցներ, եկեղեցիներ ու հիվանդանոցներ կգառուցեն, աղգատներ կգերագրեն, հիվանդներու հոգ կդանին եւ այլն,
Եվ անոնց մեջ ադեր այս բաները սրդանց կնեն, առանց մարդոց մեջ խդրություն տնելու։ Ասոնք բարի գործեր չեն։ Հարգավ բարի գործեր են, եթե զանոնք միայն մարդոց նեղանգյունեն դիտենք, առանց Աստուծո պարքին մասին մտածելու։ Անոնք կնմանին շատ գեղեցիկ եւ համեղ խնձորիմը, զոր քեզի կնվիրեմ շատ աղդոտ ձեռքով։ Այդ խնձորը անմիջապես իմ ձեռքես առնելով զայն գուտես, թե նախ զայն կլվաս, անշուշտ կլվաս։ Նմանապես այդ բարի գործերը նեղ իմաստով բարի գործեր են։ Նույն մարդիկը, որոնք այդ բարի գործերը գնեն, զանոնք Աստծո պարքին համար չեն ըներ, որովհետև անցին ուրիշ մեղքեր գնեն եւ Աստված կանարքեն, անոր միս պատվիրաններուն չհնազանդելով։ Աստված մեր մեղքերով անարքելը ինչպես Աստված փառավորել է։ Աստուծո խոսքը գսե, թե եթե նույնիսկ մեկ մեղք գործես, ըլլա միտքով կամ զգացումներով կամ արարքներով, թուն արդեն մեղանչած կլաս Աստուծո բոլոր պատվիրաններուն թեմ։ Այսինքն գարձես Աստծո բոլոր պատվիրաններեն որևէ մեկը չես պահած։ Գարցանք։ Քանի որ ով որ պահե ամբողջ օրենքը, սակայն սայտակի մեկ բանի մեջ, բարդաբան գլա բոլորին, բարդաբան գլա բոլորին, արդարև ան որը սավ շնություն մի աներ, ըսավ նաև մի սպաններ, ուստի եթե շնություն չնես, բայց սպաննես, օրինազանց կլաս, այնպես խոսեցեք եւ այնպես գործեցեք, որպես դեպի դիտադվիկ ազատության օրենքով, Հագոպոս 2:10-12։ Ըստ այս Սուրբ Գրային հատվածին, եթե օրինակի համար քո հարստությանդ մեծ մասը տնես ու հիվանդանոց մգառուցես, եւ կորոնայի դակնաբին ադեն 1000 ընտանիք կերագրես, իսկ անդին օրինակ սիրդիտ մեջ մեղք մգործես, Աստված կսեց է թուն գարձես հիվանդանոց կառուցելու անհրաժեշտության հանդեպ ալ բարդական եղար, եւ աղքատներուն օգնելու բետքին ալ հանդեպ ոչրակործ եղար, գարձես աղքատներուն չոգնեցիր, եւ մեղ կործեցիր Աստուծո բոլոր պատվիրաններուն հանդեպ, այսինքն գարձես մեծ մարդասպան մի եղար, մեծ բորնիկ մը կամ շնացող մը, հայրդ ու մայրդ չպատվեցիր, քողություն ըրիր, Աստուծո դեմ հայհոյեցիր եւ այլն։ Եվ ահա թուն մեղավոր ես արդար Աստուծո առջև։ Եվ Աստված արդար դադավոր ըլլալով, քեզ արդար պիտի չհայտարարե դադաստանի այդ սարսափելի օրը, այլ քեզ որպես մեղավոր պիտի դադաբարդե մեղավորներու եւ ամպարիշներու բաժինը ժառանգելու հավիդյան։ Եթե քու գործերովդ կուզես արդարանալ Աստուծո առջև, եթե քու գործերովդ կուզես արդարանալ Աստուծո առջև, պետք է բոլոր գործերդ անդադար գդարյալ լինեն։ Աստված արդար դադավոր է, սուտ չի խոսիր եւ դադաստանի մեջ ճշմարտությունը կամ իրողությունը չի փոխեր, եւ չար դադավորիմը բես կաշարք չարներ։ Մարդոց որոշ բարիքներ ընելով, Աստված չես կրնարգաշարել, որբես իր սուրբ աչքը խփեք ու գործած մեղքերուդ հանդեպ։ Ուրեմն, եթե նույնիսկ սիրդիտ մեջ մեկ մեղավոր կաղապար կամ զգացում կամ նպատակ ունենաս, թուն արդեն Աստուծո բոլոր պատվիրաններուն հանդեպ մեղավոր գլաս եւ ոչ թե արդար։ Կարծես նաեւ սպաննեցիր եւ կողցար եւ շնություն ըրիր եւ բոլոր մեղքերը գործեցիր։ Եվ հարցը ավելի ծանր գլա, եթե ասես, թե թուն բնավ մեղք չես գործեր, այլ միայն բարի գործեր գնես։ Դես ասոր մասին ինչ կսե Հովաննես Արաքյալ։ Եթե ասենք մենք մեղանչած չենք, սդախոս կնենք զայն, եւ անոր խոսքը մեր մեջ չէ, առաջին Հովաննու 1:10։ Այսինքն երբ կսես, թե թուն մեղ չես գործեր, զայս ասելով թուն Աստուծո գսես, թուն սդախոս ես, կավլիցի։ Աստված գսե արդարև չմեղանչող մարդ չգա, 3-րդ տակավորած 8:46։ Աստված այս ճշմարտությունը կհայտնի իր խոսքին մեջ ամենտեղ, իսկ ում գսես, ոչ, ասիկա սուդե, ահա ես կամ որպես չմեղանչող մարդ, ես մեղ չեմ գործեր, Աստված սդախոս է, երբ գսե, թե ամեն մարդ մեղ կգործե, եւ թե մեղ չգործող մարդ չգա։ Ուրեմն ամփոփելու համար,
Բարի կորձել կնշանակե անտատար աստուծո բոլոր պատվիրաններուն համաձայն վարվիլ եւ մտածել ու սկալ մեր ամբողջ էությամբ եւ առանց որևէ բացառության։ Դադաստանի օրը, երբ Աստված մեր սիրտերուն ծածուկ եւ ամենեն գաղտնի դեղերը պիտի քննե ու սիրտի եւ արդակին արարքի մեր բոլոր կորձերը պիտի հայտնե, այնադեն մենք մեր գործերով պիտի չարթարանանք, եթե բոլոր այդ ներքին եւ արդակին գործերը անտատար եւ միշտ բացարձակապես կատարյալ չլան։ Մենք մեղավոր ենք եւ մեր բոլոր գործերը միայն մեղքեր են։ Ուրեմն մեր գործերուն հիման վրա մենք միայն արժանի ենք դատաբարդության, հավիտենական քեհենին։ Ոչ ոք կրնա իր գործերով արդարանալ Աստուծո առջև։ Նույնիսկ քրիստոնյա հավատացյալը, որ գճանա իր ամբողջ կյանքին ընթացքին աբաշխարությամբ եւ սրբությամբ ապրիլ, չի գրնար Աստուծո առջև իր այդ գործերով արդարանալ, որովհետեւ մեղք չգործող մարդ չկա, ոչ հավատացյալ եւ ոչ անհավատ մարդոց մեջ։ Բոլորս մեղավոր ենք եւ բարդաբան ենք Աստուծո օրենքին հանդեպ։ Ամբողջ բարքը միայն Աստուծո, հոր եւ որդվո եւ հոգվույն Սրբո, ամեն։